մենք շատ դուրն աշխատանքային պրոցեսի մեջ ենք այս պահին գտնվում։ Վերադարձա հենց այսօր Կոպենհագենից, որտեղ տեղի ունեցավ պատվիրակությունների ղեկավարների ժողովը։ Այնտեղ հավաքվել էին բոլոր ներկայացուցիչները տարբեր երկրների, նաև կազմակերպիչները։ Չեմ կարող թաքցնել այդ ոգևորությունը, պետք է կիսվեմ ձեզ հետ, և դա այսպես ուրճացրած չէ։ Շատերը ինձ բարևելուց հետո արդեն հարցնում էին համալերի չափերը։ Համալերի չափերի նրանք արդեն տեղյակ են, բայց հարցնում էին, որ ինչ ենք մտածում, որովհետև մեծ շանսեր ունենք հաղթելու, արդյոք երկրի շվեդներն են գրել, ասում, չէ, մեր տղաներն են գրել։ Չգիտես ինչու, որովհետև այսօր երաժշտական ինդուստրիան շվեդների ձեռքերում է, կարծեցին, որ նման հիանալի աշխատանք կարող էին նրանք անել, բայց մենք էլ ավելի հպարտացանք, որ այդ ամենի հեղինակները մեր հայրենակիցներն են. Արամեն Պետրին երաժշտության հեղինակ, Գարիկ Պապոյանը խոսքերի հեղինակ և գործիքավորումը արել է Լիլիթ Նավասարդյանը։ Նաև մենք ունենք հիանալի տեսահոլովակ, որի ռեժիսորը, ինչպես արդեն գիտեք, Գրիգոր Գասպարյանն է։ Այս հետաքրքիր և գեղեցիկ նախագիծը անդրադարձել է, լավ կերպով անդրադարձել է եվրոպացիների վրա, և նրանք ուղղակի հիացած են, մենք անընդհատ ստանում ենք ոգևորող և շնորհավորական խոսքեր Եվրոպայի տարբեր ծայրերից։ Ինչպես գիտեք, վարկանշային աղյուսակներում առաջին տեղում ենք, բայց մեզ հետ թեժ պայքարի մեջ են Նորվեգիան, Շվեդիան, նաև Հունգարիան։ Այնպես որ շատ բարդ խնդիր է մեր առջև դրված, պատասխանատվությունը շատ մեծ է, որովհետև այդ երկրների մեծամասնությունը, ֆավորիտների մեծամասնությունը նաև մեր կիսաեզրափակիչից է։ Այսինքն մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նախ անցնենք եզրափակիչ և այնուհետև արդեն փորձենք հաղթել։ Այսքանը որպես նախաբան, խնդրեմ ձեր հարցերը կարող եք հնչեցնել։ Եթե կարելի է բեմադրության մասին ինչ ասպասում և պրոմոտուրի, եթե լինել է պրոմոտուրի։ Պրոմոտուրը սկսվում է մարտի 27-ից, սկզբից լինել ենք Ռուսաստանի քաղաքներում, այնուհետև գնալու ենք Եվրոպա։ Պրոմոտուրը կշարունակի մինչ ապրիլի 21-ը, որից հետո կվերադառնանք Երևան, և արդեն ապրիլի վերջում շարժվենք Դանիա, սկսենք նախապատրաստական աշխատանքները, բեմադրության հետ կապված շոուի մանրամասները, ուղղակի չեմ ուզում բացել բարձրացնել, թող մնա գաղտնի, որպեսզի հետաքրքիր լինի։ Շատ երկար մտածում ենք շոուի հետ կապված, այս տարի բավականին հետաքրքիր է մտածված ընդհանրապես բեմի ձևը և տեսքը, փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի օգտագործենք նրանց տեխնիկան, լույսերը, LED էկրանները և այլն և այլն։ Մնացած արդեն կտեսնեք շոուի ժամանակ։ Սովորաբար սա այն պահն է, երբ բոլորը հետաքրքրված են այդ թեմայով, բայց սա այն պահն է, երբ պետք է լինի անակնկալը երկրորդ մեր արդեն, որովհետև առաջին անակնկալը կարծես թե ստացվեց, հիմա ժամանակն է երկրորդի, չենք ուզենա բացել փակագծերը, բայց ասեմ, որ շատ պատասխանատու են նաև այդ կողմը, որովհետև տպավորությունը պետք է կարծես թե գերագույն լինի, որպեսզի չզիջի տեսահոլովակի դպավորությունների։ Այո։ Երկը և քննադատությունների և ուղղան գովաբանությունների առիթ տվեց, և ինձ է զրույցում եմ նաև տարբեր մասնակիցները, նշեցի, որ յուրահատուկ է նրանով, որ կրկներ չունի, նաև հանդարտից ավելի քիչ տակտով, ավելի մի քիչ ուշքու ռիթմերի է անցնում։ Այս իմաստով արդյոք ռիսկային չէ, այսինքն գլխավոր խաղացողը համարում են հենց այդ յուրահատուկ լինելը, բայց այս իմաստով արդյոք ռիսկային չէ, ռիսկի չեն դիմում մենք, կընդունի եվրոպացի լսողը, թե չի ընդունի այս նորանգությունը մեր։ Ճիշտ ասած, մենք առաջինը չենք, ովքեր նման ոճի երկ են ստեղծում, այսինքն խոսքը կառուցվածքի մասին է, աշխարհում կան շատ-շատ հայտնի համաշխարհային հիթեր, որոնք ունեն հենց այսպիսի կառուցված, այսինքն ունեն սկիզբ, զարգացում, զարգացման լուծում և ավարտ, մի քիչ ավելի ֆիլմի մոտիվներով, այսինքն ոնց որ և ֆիլմում կա սկիզբ, կա զարգացում, կա լուծում և ավարտ։ Եթե խոսքը գնար պարային երգի մասին, միգուցե ձեզ հետ համաձայն լինեի, որովհետև պարային երգում միշտ հիմնականում ստանդարտ գրվում են տուն, կրկնեք, տուն, կրկնեք, երրորդ ձև, այնուհետև գործիքավորման մի փոքրիկ հատված,
որից հետո կրկներ, կրկներ։ Իսկ մեր դեպքում մենք ավելի շատ գտնում ենք մարդու հոգեկան աշխարհին, իսկ հոգեկան աշխարհը գիտեք, ինքը կամաց-կամաց զարգանալու վերջում բռնկվում է եւ ամենավերջում ունենում ենք հանգստություն, որը փորձել ենք ցույցել մեր տեսահոլովակի մեջ, այսինքն մեր հերոսները սկզբից մեղադրում են իրար, որից հետո մեղադրում են իրանք իրանց, որից հետո փորձում են պայքարել եւ վերադարձնել այն, ինչ որ իրոք իրենց համար թանկ է, այսինքն վերջում գալիս է գիտակցությունը։ Այդ առումով ինձ թվում է երկը ստացված է եւ այն արձագանքները, որոնք ունեցել են Եվրոպայից, մեզ ցույց են տալիս այն, որ մենք չենք սխալվել մեր որոշման մեջ։ Եվ մի հարց է պատահել, այս անգամ երբ փաստորեն այս հայկական ազգ ժողովրդականը Զուռնադահոլը պակասեց բրիթ վայլ ոչի մեջ էր, նախորդներում մի շեշտը դրվում էր հենց այդ հայկականի վրա, որ այդ տեսակ մեր Զուռնադահոլով գնալու են, այդ տեսակ ինչ են անել։ Այս առումով էլ խնդրել եք ավանդական ինչու որոշվեց։ Թույլ տվեք մի փոքր ուղում, նախորդ տարի նման բան չկա։ Հա, հասկանել եմ, բայց մեծ մասամբ նախորդ տարիներին ընդհանուր առմամբ էլ նախ եւ առաջ այս երկի մեջ իրոք տեղ չկար մեր հայկական գործիքներին, որովհետեւ երկը ընդհանրապես չէր համապատասխանում այդ ֆորմատով չէ, իսկ երկի սկզբի մասում մենք օգտագործել ենք հայկական մեղեդի, այսինքն երկի սկզբի մասը մոտ է հայկական ժողովրդական լատային տոնացիոն մտածողությանը, որտեղ առկա է մաժոր մինորային խաղիկներ, այսինքն սկզբի դաշնամուրային հատված ինքը հայկական երաժշտություն, որով երբ կցուցենք ոնց որ մի փոքր ակցենտ հայկական էլեմենտ։